ներգայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում Բանիկում սարիկները նորից ճակել են Որովհետև քեզ լսեցինք Մարտավեն լավը թաթուլ լսի քան կանգան լսի Պետքա գնանք կերամա մարարցից իտալական սալիկներ առնենք Իտալականը թանկա Թանկ չի Թանկա Թանկ չի Թանկա Ասեցի թանկ չի Հայելի Թանկ չի Ու կարևորը իտալականա Չէ կարևորը թանկ չի Կարևորը իտալական Թանկ չի Իտալական Թանկ չի Իտալական Թանկ չի Թանկ չի Իտալական Գերամո մարացի Իտալական սալիկներ հասանելի բոլորին Ընդմիջում է ի՞նչ եք ուտելու Ես խորոված եմ ուզում Ես այնքան սոված եմ որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի Ես գրիլ իշխան կուտեի Հավի դոր գրիլի մեջ Ես խորովածով բրդուճ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարողանանք համեղ ընդմիջում ձեզ համար։ Այս ձեր ժամանակավոր բնակության վայրն է։ Մենակ այն փաստը, որ դուք հակառակ սեռի ներկայացուցիչ եք, ձեզ առավելություններ չի տալիս։ Շանթ հերուստանկերությունը ներկայացնում է տարվա գլխավոր հերուստատեսային պրեմիերան։ Ձեր խումբը բավականին դժվար սահմանային գոտը մեծ առայության անցկացնելը։ Պապ ջան, հանգիստ տեղի։ Ես կյանքում հենց բան չեմ անի, որ դու իմ համար ամաչես։ Իրական ֆիլմ իրական հերոսների մասին։ Իսկ հերոսները սահմանին կանգնած հայ զինվորն ու սպանեն, որոնք պաշտպանում են հայրենիքի անդորն ու խաղաղությունը։ Շանթի եթերում նոր բազմասերիանոց հեռուստատեսային եղրվեստական ֆիլմ «Սահմանին» շուտով։ Հենոնով քեզի կսեմ սենյակից այդ բան տարել են, չի քսես չեն տարի։ Ես լսեմ, որ ասում են, կարող է տեղափոխեն ուրիշ վաշտ, բան, հիմա կարող է ինձ տեղափոխում են Ղարաբաղ, բա լեզուն չի մանա։ Բարաբեկ ջան, տա այ ախպեր ջան, ծաղս լսենք քեզի, բարձրախոսդ միացրած է, գնաց։ Ի՞նչ ա եղել։ Անտոն ջան, ժամը կտաս։ Ի՞նչ ժամ։ Տեսար։ Անտոն, ժամը դու։ Ապեք, բայց ով ասեց, որ իրա ժամացույցը իմ մոտ է։ Տղեկ ջան, այտենց բան չկա։ Չկա, չկա։ Դուք ողջերնիք։ Ասում եմ տենաս ինձ ուր կտանի նրա։ Որ շրջան, որ զորամաս։ Ես ինչքան հիշում եմ,
Մին ասասեց ոնց որ վայք են տեղափոխելու։ Վայք։ Հա։ Հա, ես եմ տենց հիշում։ Վայք։ Դու որ ես ասնդե պրոբլեմ չկա, Մխո ջան, իմ անունը կտաս, կտես կտժցնես ընդեն։ Լավ է։ Երի թե որ վեր արդեն ոնց որ։ Ես տեղին ոչ մի անգամ ոչ մի տեղ պրոբլեմ չի ունեցել։ Չունի։ Ու չել ունենա։ Երե դիս գիդի է, գիդի։ Ինձ ձեր բարբերով են խոսում, չէ՞ սխ։ Խո, խո, բա։ Երե բա ես ոնց պիտի։ Ես քեզ կսորացնեմ, Մխո ջան։ Անդեն սորացնեմ, անդեն տաժացանես, բաբշե պրոբլեմ չլի։ Երե դե սպասի։ Սպասի լին մեջ մի հատ համակերպեմ այդ մտքի հետ, որ գնալու եմ։ Հետո նոր այդ մնացածը կխոսենք։ Երե ես ոչ չեմ սիրել այս տեղափոխնյակը։ Այ մեկ-մեկ որ հիշում եմ պիտի այդ համ տուն, չէ՞։ Ձեռայությունից հետո սիրտս տերակումը։ Միհազի հարմարվել ենք էլի։ Եմ էլ գնա տուն, եմ էլ ընդե կյանքին հարմարվի։ Հարմարվել ասիք հիշա։ Մի անգամ մեր խմբի տղեկով հրավիրված էինք թաղում։ Մի հատ ակուրատնի թաղում էր, այս տղեն ամեն ձևերով կազմակերպել էր։ Այն ամենավերջին դիզայներական մոտեցումով, բանով, սենց կազմակերպած էր։ Հանգուցյալին ինենց էին ձևավորել, ինենց գրիմ էին արել, որ նայում էր վրան լացը չեր գալի։ Ոնց որ խոսքի քնած լիներ։ Մեկ էլ էս մեր նվագողներից մեկին բացեց։ Հիմա ծիծաղում է, չի կարող ծիծաղը զսպի, գլուխը մեկը ստեյակոխում, մեկը ընդեյակոխում ծիծաղում է։ Դե այդ մարդիկ էլ կողքից նայում են, իրանց լավ չեն զգում, անհարմար է էլի։ Ասինք այ ընկեր ջան, անհարմար է, մի ծիծաղա։ Դե տենց որ ասեցիք հարմարվել, հիշեցի էլի։ Ինչ օրեր էին է։ Սեկու, հրաց այդ հումորները սեկու։ Սեղուղն ծուծուվ սեկուի մեջ ես էր է։ Դաժը որ ժպտում ա, ոնց որ ճավատ ա սուրախատ, չէ։ Ելի ժպտը։ Ե։ Չէ ոչ ինչ, մի կիշ տեղը պոխություն էր, ձևը պոխություն էր, բեն էր որ անենք կնգնի տեղը, բա չի կարելնի։ Դու հաստատ գիտես դրա մասին։ Հաստատ Ռշտուն ջան, դաժե հանել ժամնա ցույց տվել ապեր։ Ճոգ է, սկի ինչ կարք էր արդեն, իրար պահելով կաշխատին էլի։ Կարող է մի քանի օր հետո գործտվողների ջոկ հավաքվում էր վաշտում։ Ինչ գիտես հնարավոր, չէ։ Արդեն են կարք են հաբրգյոր, գիտեն որ իրանք են, բայց չեն կրնապրնել։ Աջո խողովակ, դու ինձ ուշ պարքևակ, ես կուվրա շատ տանջվակ, տանջվակ ու աղթովակ, ճղդակ ու բսկտվակ, բայց զետո մուսկուլ ձեղ բերակ, մնաս բարով իմ խողովակ, հրա բես լավ էլ հանգավորնյակ է լավ է։ Մնաս բարով պլաց, կուվրա ոտերս գմպաց, անքուն գիշներ մազոլնյաց, թոպլտաց ու կաղալյաց, բայց զատո շարային սովորաց։ Հախ, ներարկիչ, ներարկիչ, դու այդպես էլ չհասար քո նպատակին, իմ ամոթույքը ես բարձ չարեցի քո առաջ,
Վերնեմ ես իմ քվորնյակին։ Սես որ գնեմ երջում պոյետ կդերնեմ մրա։ Անգերը։ Մենք ինչ են անում։ Էդի չէ։ Մինաս ներ կանչես Անտոնին ու Բալաբեկին։ Ահա։ Հաբա թող մի հատ մզսնի, որ նոր իմանան։ Ես լրիվ համամիտ եմ այդ մզսնելու կապակցությամբ։ Ասում են բաց հայտվել է, որ Բալաբեկն է գողացել։ Աբգար։ Ապեր, բայց դու ի՞նչ նման ես Դոնկի Խոտին։ Բայց ինչից վերցրիր։ Ո՞նց։ Բայց Դոնկի Խոտել էր իր անունը։ Վայ, համբարձում, համբարձում։ Լոգիկա։ Եմ Բալաբեկի ժամը Անտոնի մոտն է, կարոն է տեսը։ Բերենք տպենք դրանց։ Դո ձյամ ջան, դո ես կեզի հազար անգամ սեցի, դո խոմ ամեն ինչ տպելով չէ, տպելով են իր սկզբիսկը, տպենք սաղ կիմանայինք, մենք էդ տղեկը չենք։ Դրանց ասնումա։ Աբ ջան, դիմացի, քիչ մետ դիմացի, ես քանի օրը ձեռնամարդի մրցումներ կիանի, ում, ինչ կան, կուզես գելնից, կտպես սիրդդ կհանգստանա։ Կարելի է։ Եկեք։ Անտոնը Բալաբեկի ժամը անետուր իրան։ Իմ մոտ ոչ մի ժամ չկա։ Արա ժամը դիր սեղան են, շուտ արա։ Իմ մոտ ոչ մի ժամ չկա, վայ։ Լավ, հասկացանք իրա։ Հասկացանք, որ ժամը մոտը չէ։ Գնա համի ժամացույցը բեր։ Կսեմ գնա համի ժամը բեր, որովհետև արդեն ամեն ինչ երել է ջրի երես, թռա ժամի հետևից։ Չլացես։ Դե չես լասկաներից ավելի եմ ջղայնանում։ Այդ լացելուց հետո ինչ պիտի անես։ Իմ Բալաբեկ։ Լացելով կուզեցես որ հասկցել ես, հա սխալդ։ Բայց այդ հասկնալը քիչ է։ Հազար անգամ սուս բան է եղել, բայց մեջն ինչ կա։ Չես փոխվել։ Մարդը եթե սխալը հասկնա, բդի քայլերի էր տա որ փոխվի։ Այդ կարևորը ուզենալն է, հասկնա՞ս։ Գնա ումից ինչ որ վերցել ես Տարտուր տղեկին, ու ներողություն խնդրել։ Դե պարզ է, իշմարտը չի ները։ Քեզի պես դու ներողություն խնդրել։ Ես իրանց կսեմ որ քեզի չուդեն։ Արխեին ռիսկով ապրանքները տանիս հետ կուտաս։ Սամոյի գրիչն է անձապ ընձիկ բերես։ Կներես։ Եղա։ Հաջող։ Ինչքան ես դու ինձ արել քո գիրկը իմ մահճակալնյակ։ Ինչքան ես սիրել, գուրգուրել իմ մահճակալնյակ։ Հոգնած եկել եմ քո գիրկը, հանգստացած հեռացել քո գրկից։ Միշտ ինձ ընդունել ես քո գրկում, լինեի անլվա թե անդաթրում։ Անդաթրում։ Եա, բայց ես մի բան չեմ հասկանում էլի։ Ինձից հետո ով պետք է ես մահճակալնյակի վրա։ Ով իրավունք ունի արա։ Չէ, ես փագել կտամ ես մահճակալնյակը։ Հա, ես ցեպերով կփագեինք, որ էլ մահ չկարենա քնի։ Եա, Մինաս ջան, անձս մեղավ քեզ մանգալով, ես ուր ես այ աղբենյակ։ Ինչ եղե, անձը դեն չինձի մանգուկա։ Դե բան էի լսե, ուզում էի ճշտումներ անեի։ Այդ տեղափոխվելու համար կսես։ Հա, եկուս կտեղափոխեն, չէ՞ ինձ է տղեկը։ Հասել էին, բայց ախր ուստից մի անգամից եղել։ Դե մի եսիմ։ Թե չես ավադա, կարող է գիտես հանակ կենենք։ Չէ, ինչ հանակ, Վերթենյանից էլ եմ հարցրի, ասել է, որ վաղը տեղափոխում են։ Կյանքն այդպես, Մխո ջան, ինչ կանանք կենենք։ Բայց ասա որ լավ ու դիրան սկսինք իրար հետ էլի, նենց հետաքրքիր լավ բան։ Ե, ով կուզի այ աղբեր տեղափոխանի Բե,
Մանավատ որ չի դենք ում բդի բերեն։ Մելո, քեզ համար սյուրպրիզ ունեմ։ Ելա։ Դես պասի։ Սպասեմ։ Սկսվավ, սմայլիկները, սյուրպրիզները, պաճիկներն ու կայֆերը, տղայիս դիմացի։ Սուս, ինչ է։ Երկ եմ քո համար պատրաստել։ Բսի սյուրպրիզ պդենեմ։ Հապա հենց է տայլի սյուրպրիզը, մելո ոյ։ Հա կուզեր երկերս էր մելո ճան, կուզեմ կեզ իմար երկեմ, սյուրպրիզ է շատ գիտեմ ինչը որն է։ Կանացի ծանր հրետանին արեգելի գիտե ճագատը պտի պաչը։ Չես ուզում երկեմ։ Դո կուզեմ շատ կուզեմ ծավը տանի, գիտեմ որ երկար փորձ է տանջվել է սոր դուրս կա, տավա երկեմ։ Դելսի, հատուկ քո համար։ Նայ։ Ավեկ նվակ ես։ Я люблю тебя, Дима, что мне так необходимо. Нас с тобою идет. Мелю, Дима, а селю вины кати, она мелю, или? Ахчик чан, мелю на гади унис, мелю са, Дима нове. Пор мелю, а сам хангери чи бурни, ель каче? Мам бес ель кирки, ор хангери ет берне, мелю а оно вир кирки. Мелю, ахар ет чи каре воре? Каре воре ина, воре с барере, ес кезем на вирум. Աղջիկ ջան, մելո անունով երկ չկա, մելո անունով երկի անպայման դիմա պդիս ես։ Տենց երկ չկա։ Ինչ չկա։ Սաղ ինտերնետը քչբորին այլ մի հատ մելո անունով երկ չկա։ Էդ տաս ինտերնետի մեջ մելո անունով երկ գտնես, դե չի ագարդիոնդ չարտեմ։ Այ քեզի բան։ Սուսիկ ջան։ Հայ Էլինա ջան, մի քանի բաներ պետք։ Արի Էլինա ջան։ Էս ընթարվել եք։ Չէ, ուղղակի Մելոյի համար երգ էի պատրաստել Դիմայի անունով։ Ինչի՞ չգիտեիր, որ դուրը չի գալու։ Գիտեի, ուղղակի ներվերն էի ուտում։ Արի Էլին ջան։ Ինչպեսին պետք է լինի իդեալական սմարթֆոնը։ Արագագործ, նորաոճ եւ ժամանակակից։ Ունենա 2 SIM կարդ, կատարի բարձրորակ ֆոտո եւ տեսանկարահանում։ Եվ իհարկե, մատչելի։ Գնիր քո լավագույն սմարթֆոնը Ռիչ խանութներից անցի Line ընտրանուց։ iOcean սմարթֆոններ ամսական սկսած ընդամենը 3950 դրամից։ Ռիչ 561-761։ Ջերմ և հաճելի միջավայր, համեղ և բազմազան ուտեսներ, բարձրակարգ սպասարկում, մատչելի գներ, Գուսան ռեստորանային համալիր։ Զինվոր, շատ զբաղված ես երևում, բայց աշխատի ուշադիր լինես, որ նկատողություն չստանաս։ Լավ, կարելի է իմանալ ինչ ես գրում։ Դե, մտածում եմ բացի շարային քայլուց ինչպես կարելի է զինվորին ենթարկեցնել։ Մելիքսեցյանը ասում է, որ ամենալավ միջոցն է, բայց դե դրա ինչն է լավ։ Իմ կարծիքով անիմաստ է ոչ ցավացնել, ինչ հատը ենթարկվել սովորենք։ Ըստի Այդ մենակ Մելիքսեցյանը չի ասում։ Շարային պատրաստությունը իրոք ամենալավ միջոցն է զինվորին կառավարելու։ Իզերը թեշ չէ։ Դուք շատ եք հրամանատարը մեկնա։ Պետք է կարողանա հրամանատարը իրան տված հրամանը ձեր միջոցով իրականացնի։ Պարզ է, կռվի ժամանակ հրամանները պետք է կատարվեն։ Ուժեղ չէլ կարող լինել։ Բայց դե ինչի՞ շարային։ Լավ է, որ անհանգստանում ես։ Ինչ որ նոր բան մտածել ես այդ ուղղությամբ։ Չէ, դեռ ընթացքի մեջ է։ Դե որ վերջացնես, կտաս կարդա մետաքրքիրը։ Որ լավ բան մտածեմ, անպայման կտամ։ Ինչ էլ որ մտածես, դուր կարդամ։ Երկրորդ վարտից ես, չէ՞։ Դե աշխատի, աշխատի։ Մեկ է տեսար մի լավ բան դուս եկավ։ Բա, ինչի՞ որ,
Ասացի, ահա, չասացիք։ Ճիշտ այդպես ասա։ Պաստորին ճիշտ այդպեսից է լսնեղվում։ Բարձա։ Ես եթե պաշտոնական խոսայի, հաստատ անկեղ չէր լինի։ Բայց դե բանակում անկեղ լինել պետք չէ, չէ՞։ Պետք ամենակ հրաման կատարել։ Հասկանում եմ, որ Մելիքսեցյանից նեղված ես, բայց չէ, տենց չի։ Մենակ հրաման կատարելով չի։ Բանակում պետք է ամել քո ընդունակությունները, քո առանձնատկությունները պահես, չկորցնես։ Ինչ է հնարավոր, հա։ Դե ամեն ինչ դրան է գնում։ Հա, ասես եմ մերկու մաներ մուներ բան սովորացնեմ, որ այդ հազդախ խոսան խասկն ասելի, չխաղնվես իրար հանգած։ Շատ դժվար է ձեր բարբարը։ Լավ ասել, որ դժվարի։ Ինչ։ Ասում եմ, ով ասում, որ դժվար է։ Վավասել, մեն որ ուրիշ բան էիր ասում։ Հա էլի, դե մեր բաղբաղով պենց ասենք, վավասելին, այսինքն ով ասում։ Հա, վավասել, իսիլ ասի ասմիս վավա, ենին, վավա էլի են, երեխի կին բուր ասմին, վավա չի եղել ձեղը, բալիկ ջան, հաստուրին վավասել, ով ասել, վավասել, ով ասել, ուրիշ։ Դանդե այդ հասես, իքի ասես։ Դե դի գիտեմ, դրան գիտեմ, էլի գնա մեզ գալիս էս դես բաները։ Հա էլի, տենց։ Հա էլի։ Քեզ ճիշտ ես գցի։ Դես մի ջան։ Ինչ չի ու ձեր բարբարը ինձ դուր չի գալի։ Պետք է ձեր բարբարի մեջ ասենք, ես իմ յուրը հետո գվերչավորությունները չեմ կարա էլի օգտագործեմ, հասկանում ես։ Ես իմ ինքնատիպությունը կկորցնեմ։ Ես բաբշե որպես անձ կկորեմ գետամ։ Հա, բայց քեզում ասում դու մեր բաղբաղով զուգցած։ Ես ասես եմ, որ այդ հազդախ իրանք զուգցան դու խասկնաս, հա։ Այդ էլ ես ճիշտ ասում, բա։ Հերը բայց դի մեկը չեմ ուզում իթը։ Լավ, պարոն կապիտան, որեղավ անպայման կասեմ։ Լավ։ Աբջան գրիչից խաբար կա։ Էլի գրիչ։ Ես չեմ ասնա, քեզի քո աբրանքը չի դաշկրել։ Չէ, հետաքրքիր չի։ Հələ լավ մտածեն նորսը, հաստատ։ Հաստատ, լավ եմ մտածել։ Всё, դի կուզեի իմանալ, Աբջան, մերսի։ Ինչի՞ համար մերսի։ Գրիչի։ Ինչի՞ գրիչը կոմոդա։ Քեզ իմանալ մեկ չէ։ Չէ, եթե կոմոդա մեկ չի։ Յա։ Ուրեմն եթե իմ մոդս է, քեզ մար մեկ չի, իսկ եթե ուրիշի մոդն է, թող մնա իր մոդը, հա, որտեսե բաբշը չստանա այդ գրիչը։ Բայց որտեղից հայտնվել կոմոդ։ Օտից, երկնքից, սպես ընկավ, ես է կանգնած էի, հո բռնի։ Լավ, դե թող մնա մոդ։ Հարած քուսելու դե իմ մոդս պիտի մնաս։ Ուտես մեկ քանին բախտ հետո ավտո դե կուկա իմ մոդս։ Եհա վեկա։ Այ մարդ, շնորհակալ եմ ես ձրա, հետո երտա զեկուցես մեկ ուցես դեալ։ Չեմ մնաց վերջում։ Իսկականից սրտանս քեզ եմ նշում։ Շնորհակալ եմ, ապա ջան, դու որ զեկուցեցիր ավելի թանկը նստի վերես։ Մինաս։ Ասում եմ մի տարի առաջ մատ լավ ժամ եմ կորցրել։ Կարո՞ղ կարողանաս եթե գտնես։ Արդեն փոծեր կենես։ Չէ, դե այնտեղ ոչ իբր մոտը լավ է ստացվում, դրա համար եմ ասում, էլի եթե գտնես։ Այսպես պայմանավորվին։ Միապ ցուցակ գրես էս վերջերս մոդից այդ ինչ երեք օր է։ Ու դա ցնցի կնայեմ, եթե ինձի պետք եղավ, ես կգտնի։ Էհո, պայմանավոր։ Ախպերս Մինասը որ կա։ Գիտես չէ ինչ հարգանք ու պատիվ ունի ստե։ Ինչ որ մեկը որ իր հասեն մի հատ վատ բան ասում, արա սաղ զինվորները վրա են տալի։ Գնել է էլի տղերքին։ Չի գնել։ Բա ո՞նց է ասես էվո։ Ո՞նց է ասա։ Ուղեղով։ Ուրիշների մասին մտածելով։ Մեր համար տենց բան չկա։ Մենք լավ ընենք մնացածը հետ։ Արա նա ես սովա գալի։ Գիտես չէ որ սրան տենում եմ լրիվ ջանիս մազերը փշակաղվում է։ Դե իմ ջանի մազերն է գիտես, սևը։ Կոնը մորթի է։ Կարաս քերես տանես հանձնես հրաչի մորթուց բանման կարաս։ Մուշտակ հրաչի մորթու ժողում ես։ Անտոն։ Լարի։ Սրան քես կանչում ո։ Արի բան եմ ասում։ Ահա, սկսվեց մազերիս ալեկոծությունը։ Ասա ապեր։ Հար։
Բայց հիշի, ծխելը վնաս է առողջությանը։ Ապրի սապեր, ինչ է գիտեր, որ պետք էր։ Գնա ասա թող աշտը շարվի, ասա Սևոն բան ունի ասելու։ Աշտ չկա Սևա, ինչո՞։ Ինչ պետք է ասաս։ Սիրտս լցվել է, ուզում եմ դատարկեմ։ Լավն էր։ Լավ զինվորներ ունես, Մելիք Սեցյան։ Դե աշխատում ենք, ամենի չանում ենք, որ լավը դառնան։ Խոսքը Ռաֆի մասին է, տենց կար ժամանակը միջոցում դժվար իրան մեկը լավը դարձներ, մի քանի շաբաթ էիչ կմոտա։ Դե լավ է, դու լենես մարդու անուն ես տալիս որ, թող ես մենակ արևոտից երիկում փիլիսոփայի ու դժգոհի, թե ինչի պետք է ես սենց անենք, թե ինչի պետք է ես անեմ, կամ չգիտեմ թե ինչի ենք շարային անում, հա, հա, մեկ էլ ասում է, ինչ ենք առավոտյան վազում, ասում է դու գիտեք, որ առավոտյան վազերը վնասը, ու էլի նման բան էր, էլ տղեն ուզում է բարեփոխումներ անի, Բարոյան ջան։ Մի քիչ այդ տողուն դու հնարավորություն տա, տես ինչ էր կանի։ Հա, պարջի ինչ պետք է անի, ճաճատ հենի նստի գլխից։ Այդ տողուն մի քիչ տեղ դու Էլեքսեյ ջան, տես մարդկանց օգնելա պետք, հանգարել պետք չի, այդ թող գրի, շարայինի փոխարեն, ոնց կարելի է զինվորի ենթարկացնել, թող գրի տենանք ինչ ա գրում։ Հա, պարջի ինչ ա գրելու, այն պետք ա գրի ինչ որ իրան ցերա տալի, ասենք ոտը ոտին գցել ու էլի նման բան էր։ Հնարավոր է, հնարավոր է հենց քո ասածով էլ լինի, բայց կարևորը որ այդ տղեն ուզում է ինչ-որ մի բան առած լինի, ես անգամ կարող ես խալուի, ես անգամ ինչ-որ մի հատ փայլուն բան անի բանակաշինության համար, ես մարդկանց բերանու փակել չի կարելի, թող արտահայտվի, սխալ կլինի, հիմա ճիշտ կլինի, դա մեկ ինչի համար ենք, որ ճիշտ ուղու վրա դնենք իրան, չէ՞։ Էդ արդեն եկել հետաքրքրվել է, հա, ինձանի շատ է բողոքել։ Քեզ հենց ինչի պետք է բողոքեր, բայց տղեն հասկանում է որ անսխալ մարդ չկա։ Ես վաշտը շարվում, հա։ Բայց ի՞նչ է խավար չնարը։ Դեմները կտանեք, ձեզ կտանեք։ Ինչի՞ չեք սեր վաշտի կշարվիցո։ Մելու ջան, Սևոնն է շարում, ապեր։ Սևոն։ Հա, ապեր, Անտոնին ասել է որ մեզ փոխանցեն։ Որտեղ են իրանք։ Ապեր, հեն է, գալիս են։ Սևակ Վաշտի մի չես շա։ Ես շարվել է աղբերներին չի վերաբերում։ Մի երկու բան կա տղեկին ասելու։ Ինչ։ Աղբորդ չես վստահում։ Սևա վստահելու արդ չկա։ Պրոստը դես տեղ ինչ որ բան պետի եղնի, առաջերտին ես պետի կուրսի եղնիմ նոր։ Բայց աղբերների մեջ չպտի տենց բանը լինի Մելո։ Մենք էլ իրա հետ ճամփեն չենք անցի առաջ։ Դե ժամանակ է պետք։ Ես նենց բան չեմ ասելու որ աղբերներին նեղացնեմ։ Սևո, եթե Վաշտին ինչ որ բան կուզես ես, ես կարգի էլի տղեկին շարես կամ ես շատ գիտեմ ինչ, անպայման առաջերտին մի հատ մնձի կուրսի պետի պահես, նյութին առաջերտին ես պետի ծանոթեղնիմ նոր մնացածը։ Իսկ մի ծրվակա Մետ ոնց։ Ուրեմն մենք քեզ ասում ենք բան կա ասելու, դու ունես առամարում ես Մելո։ Յանը մենք այդքան չկանք որ բան ասենք։ Արաջ, նորը շատ պարսեցի, որը որից հետո պետք է եղնի։ Ես ինչ ես ասում Մելո։ Արեք առանձնանանք, առանձին քննարկենք, շարունակությունը Կերևանի ճղկին։ Կերևա, շարունակությունը դիտեք գովազդից հետո։ Առանձին խոսալու առաջարկը շուտ պետք է արվեր, միջև տղեկին ծրելը։ Բայց դրա շուրջը կխոսեմ։ Պարով արդենյան կրսես Սերժանտ Խաչատրյանը ներկայացրել է ձերաբանով։ Խաչատրյան, տեղափոխվող տղաները պատրաստվում են։ Չգիտեմ։ Ոնց, բա գնասա պատրաստվեն։ Նոր զորամաս են, չէ՞ գնալու։ Իրանց վիճակը պետք է իդեալական լինի։ Համազգեստը մաքուր, մազերը կտրած, մի խոսքով ըստ կանոնակարգի ամեն ինչ իդեալական։ Այնտեղ կարծեն, չէ՞, Վաշտի ավակնով ա եղել։ Իմ անունս ես թե՞ս հնչի, չէ՞։ Էսեք ասեմ, պարոն Վարդանյան, իսկ վաղականից են գնալու։ Դե կճաշեն կգնան էլի, մի խոսքով ասա պատրաստեն գալու եմ ստուգեմ։ Լսում եմ։ Հե, ինչ ասեց։
Ասես, որ պատրաստվեք տեղափոխելու համար։ Հələ իմ ազրդ երկար է։ Մենք միտ հետև կարելի է վեկանել։ Վաղն են տեղափոխելու, հա՞։ Ճաշից հետո։ Վախ, մորս պայծառալիվ։ Հետ է, բայց ինչի ձյում։ Ախր նենց էր մարմինը սովորել ես զորամասին, ես քաղաքին, ես ամեն ինչին էլի։ Ես հարազատիր չես պատկերացնի, ոնց որ Երևանը ներ այ աղբեր։ Հա, լուրջ Երևանի չես տարբերում, հենը մեզ դուս ոնց որ Երևանը մլնես։ Դե դու էլ լավ գիտես, իմ Երևանը ես ոնց եմ սիրում։ Ինչ անեմ, Մխո ջան, պտի տեղափոխեմ, որ լինոր նորակոչիկներ եմ բերելու։ Գոնել, լավ էլ ինչ տեղափոխեմ։ Եդ ես ինչ եմ ասում, ինձ որ էլի սկսես ինձ գովել, դե լավ էլ ինը որն ասենք, ես իմ մեկա բան չի փոխվելու է։ Կգանք ձեզ կտենանք, այախպեր, ու ձեր գնալով մեր շպումը չվերջացավ։ Հա, կգակ, մեկ կգակ, երկու կգակ ու կսարեք, կսարեք, կպետանակ ու ես իմ։ Չենք սարի, աղպեր ես, հանգիստեղի։ Հացյոմ չես պատկերեսնի։ Ժամ ժամի վրա հոգի սկսում է ավելի մաշրտվել այն մտքից, որ տեղափոխելու են։ Ա, դե ով կուզի, արի, արի գնանք տեղեկնել ասենք։ Թե որ ասինք աղբեր, արդեն այս կարգի բաներ պետք է անեք։ Ասես Սևակ, դու ստեղ մի ադեմ շատ կարևոր բան կմոռանաս, որ դու ստեղել ես նոր ես եկել, ու որպեսզի ադապտացվես տեղած կարգ ու պարկին, քեզի ժամանակ է պետք, իջում ամպիր, հա՞։ Ու ոնց կարա աղբերությունը լինի, եթե ընդհանուր ոչ մի բան չկա, ու մեր հետ էլ շփում չկա։ Ոբշե, գտնի մոր կարիք չկա էլի, որ մեր աղբերը միամեկը ասնի ստեղ, միամեկ ամեն ինչ իրանց ենք։ Մելո, սրանից հետո իմ դեմը չփորձես փագես։ Ոչ թե ասում եմ չփագես, որտեվ դու այդ չես կարա, այլ չփորձես։ Էս մեկը որ արեցիր, հեսա սրա մասին է խոսանք։ Այդ փակել ասելով ի՞նչ է նկատի ունես։ Էն ինչ որ մի քիչ առաջ եղավ։ Մի օր որ մեկը գա քո տուն ու սկսի տեղափոխություններ անել, դրա դեմը չես առնելու։ Դուք եք հա տան տերերը։ Դուք էլ եք այդ ընտանիքի այդ տան անդամները, եթե կարելի է այս ընտանիքը համարել։ Բայց դա մի խնդիր կա, այդ այն է, որ դուք նոր եք, ու այս ընտանիքում ապրելու համար պետք է մի որոշ ժամանակ ապրեք ու տենաք մյուսները ոնց են ապրում։ Հավասարություն, դեմոկրատիա, հա՞։ Լևոն, մեզ տղա ես, խելացի, բան սովորած, ու այդ արտահայտությունները հասկանում ենք ոնց է մոտը ձևավորվել։ Օբշիով սխալ բան չես ասում, բայց իրականում տենց չի։ Մենք չենք ապրելու, որ տենանք ու հասկանանք, մենք ոնց ապրում ենք, շարունակում ենք տենց ապրել։ Հասկանում ես տարբերությունը։ Դու քո պրինցիպներն ունես, ես իմ։ Հիմա անցնենք այն բանին, որ մի քիչ առաջ արվեց, ինչպես ինքը ներկայացավ տան տիրոջ կողմից։ Հարգելի տանտեր, ժամանակն է, որ դու աչքերդ բացես ու տենաս, թե ինչ է քո կողքը կատարվում։ Եթե ես շարում եմ տղեկին, ուրեմն դա ուրիշ տարբերակ չպտի լինի։ Եթե հարց կա, ուրեմն պտի շտկվի։ Բայց քանի որ հիմա եղավ, պետքա շտկվի։ Գնում ենք, տղեկին շարում ես, ասում ես, որ դու չէիր իմացե, թուր իմացությունը բան ա եղել, ա Սևակը ձեզ բան պտի ասի։ Դե մի ուշադիր լսես, Սևո, քեզ ի՞նչ կսեմ։ Առաջ երթին տղեկը չպտի շարվին, երկրորդ երթին, եթե ինչ որ բան կունենաս մեկին սելու, առաջ երթին չերեզնձի պտի եղնի, ու երրորդ ամենակարևորը լսես, Սևո, ստեղ չպտի եղնի մբես իշխոր դու կսես պարզե։ Այդ մի բաներ, որ քեզ դուրս կհաներ այդ իրավիճակից, այսինքն տղեկին շարելով դու մեզ ներեղության նման մի բան կասեիր։ Չճոգի, միամ ես պտի ներեղություն խնդրեմ, հա քեզնից մի։ Բար համարելու համարով պտի ներեղություն ասի, մելո։ Հլը մի րոպե հրաչ, չեմ վերջացնում։ Քանի որ այդ տարբերակը քո սրտով չի, տղեկին շարել ասելը, որ թույլ իմացություն ա եղել եւ այլն, իրանց ներկայությամբ դու ինձնից պտի ներեղություն խնդրես։ Տես բան չի կարալի, Սևո։ Բասել արմա, պես կուզեք եղնի։ Երեսի շինի է, պտի ժողողթին ասենք, որ կվերկեն մեր օգտին, որ են էս է մեզ աբան ատենց բաներ խրգենելի կարջ համարին, որ մեզ չտան է նրա մնանք ստի։
Ստեցի ում համարնա կարչ։ Իմ համարը կարչ չի։ Ուֆերը, ես ինչ եմ ասեմ ես, ուսկերը ձեր համարները կարչ ընի։ Օրինակ մարդիկ կան, որ իմ համար ցույց կանեն։ Արա ինչ ես խոսում, ովը գժվե քո համար ցույց անի, ինչ ես խոսում, քաջիկ։ Ինչի՞, կան տենց մարդիկ։ Լավ է, ասին իմ համար անեն, էլ կասի համիտե։ Ուտեմի ժողովուրդը գիտի, որ իրանք հենց գիշերը գլուխը դնում են բացին, հանգիստ մի անգամից քնում են, որտեղ գիտեն, որ մխոն է զորամասը, գիտեն, որ չի կարա թշնամին իրանց նեղացնի, լեզվին տա, լեզուն կպոկեմ։ Արխային, ինձ էլ են տենց ճանաչում։ Վայ։ Լավ, քո ասես նա։ Արա, բա դու խիզ ինչ ես անում։ Հետաքրքիր է, քեզ հուզապատաղ չի անում այն փաստը, որ վաղը մեզ տեղափոխելու են ուրիշ զորամաս։ Ինձ այնքան լավ տեղ են ղարկելու, որ ես մենք վանից կարող ում տերկա։ Երանի քեզ լուրջ եմ ասում։ Մարդ պետի մի քիչ քոնը մանել, գիտես։ Քոնի ինչ-որ բաներ կան քո մեջ, որ նախանձելի են, թե չէ ումա պետք էր այս ներվատրիոպքին, մեկը առնող բան ելնելու է։ Է բա ոնց, ինչ կարիք կա որ։ Համչյան գիտեն որ գնացին կարոյին արանեգան, սա հարցերը կլուծեն էլի կանցնի կեշտա։ Ազգցան կարոնելի մեր աղբերն է, բայց դրանց սյոշի պիտի ես մրսությունն եմ միանը։ Լավ, ես ուղակի չեմ հասկանում, ինչ են նենց անում, որ չսիրվեն, հա։ Ինչ են մտածում, որ ստե կարան հարց լուծեն, որ տղեկը իրանց ասածները պետք է ընդունեն։ Նախ պետք է հարգանք ձեռք բերեն։ Դուք չի հարցը։ Հարցը նիկի որապ մարդու խոսքը անցնելու երկու տարբերակ կայլով։ Մեկը վախեցնելն է, մեկն է հարգելը։ Իրանք վիզենտերով իրանց խոսքն ասնի վախեցնելու տարբերակով, որովհետև սաղ կյանքերը պես են ապրում։ Բայց մի ժամանակ դու էլ էր այդ մեթոդից օգտվում։ Ահա մի ժամանակ եմ ես այդ մեթոդից օգտվել։ Բայց մի իրանք այդ մեթոդից պիտի չօգտվին։ Հաստատ։ Այսօր ո՞վ է զորամասը հերթապա։ Գինեսյան։ Այդի լավ չէ։ Մի լավ չէ, լավ է դա։ Այսօր պետք է իրանց բացատրենք, որը որից հետո է, հերիք եղավ, փոլ եղավ։ Հարատոնա ով են դրանք բավշը, է, տազրուկներ են էլի ապե։ Այդնես միշտ թշնամու թերագնահատել ես, դեր համար կյանքում ոչ մի հաջողության չես ասել։ Ախպեր, բայց ճիշտ չեմ ասում, Սևո։ Դու չգիտես ես ամեն ինչը ուրակ են իմ հասնում։ Մինասով է լուծվում ես ամեն ինչը։ Ում ես պետք չի մինասի դեմ բացի, բայց դու զգալ։ Մինասը պինդ մեշկ ունի։ Հա, էլի մեր համար պրոբլեմ չի, բայց գլխացավանք կա, որ իսկականից գլխացավանք է։ Հիմա ինչ, քո ասելով էլ չկա դրանցից պահանջելու։ Կա, այն էլ ինչքան կա, գիշերը կպահանջվի։ Պահանջվի։ Երա, ես է գիտեմ, որ պետք է արագացնենք, այսօրվա մեջ սա հարցերը պետի լուծենք, թե չէ վաղը մեզ կտանեն ուրիշ զորամաս։ Մեզ կոֆե մոֆե մարելի քեզի փող պետի տամ։ Դե գոնե քեզ գին, հմ։ Չէ, ախր ես իրան չեմ նեղացել, Իվան ջան, ուղղակի այստեղ բաներ կա, որ չպետք է անի։